դատական կազմի դատավորի թափուրտեղի համար առաջադրել է Լիլիթ Գրիգորյանի, Արտակ Գիրգաշարյանի և Մուշեղ Հարությունյանի թեկնածությունները։ Ներկայացված 3 թեկնածուների թվից ազգային ժողովը պետք է ընտրի Վճռաբեկ դատարանի հակակոռուպցիոն պալատի դատավորի թեկնածու։ Հիշեցնեմ, որ հարցը քննարկվում է կանոնակարգի 135-րդ հոդվածով սահմանված կարգով։ Վճռաբեկ դատարանի դատավորի թեկնածու Լիլիթ Գրիգորյանին ներկայացնելու համար ձայնատրվում է Բարձրագույն դատական խորհրդի անդամ Դավիթ Խաչատուրյանին։ Մինչև 10 րոպե, պարոն Խաչատուրյան, համեցեք։ Ազգային ժողովի մեծարգո փոխոսնակ, հարգելի պատգամավորներ, Լիլիթ Սոսի Գրիգորյանը ծնվել է 1973 թվականին Արմավիրի մարզի Հոկտեմբերյան գյուղում։ 1996 թվականից մինչև 2013 թվականը աշխատել է Երևան քաղաքի Միասնիկյանի շրջանի դատախազությունում որպես ստաժոր, ապա քննիչ, Երևան քաղաքի Շենգավիթ համայնքի դատախազությունում որպես դատախազի օգտնական, Երևան քաղաքի դատախազի օգտնական, ապա ավագ դատախազ։ 13 թվականի հոկտեմբերի 31-ից առ այսօր հանդիսանում է Երևան քաղաքի դատախազի տեղակալ, ամուսնացած է, ունի 2 երեխա։ Շնորհակալություն, հարցերի համար հերթագրում։ Պարոն Խաչատուրյան, հարցեր չկան։ Կարող եք զբաղեցնել ձեր տեղը, այժմ ձայնը տրվում է Վճռաբեկ դատարանի դատավորի թեկնածու Լիլիթ Գրիգորյանին, Տիկին Գրիգորյան, միջև 20 րոպե։ Գրիգորյանը դահլիճում չի, այսպիսով արգելի գործընկերներ, արցնում ենք հաջորդ հարցի քննարկմանը։ Վճռաբեկ դատարանի դատավորի թեկնածու Արտակ Գիրգաշարյանին ներկայացնելու համար ձայնը տրվում է Բարձրագույն դատական խորհրդի անդամ Դավիթ Խաչատուրյանին, միջև 10 րոպե, պարոն Խաչատուրյան։ Արտակ Արտաշեսի Գրիգաշարյանը ծնվել է Երևան քաղաքում 1976 թվականին, 2000-ից մինչև 2018 թվականը աշխատել է դատախազության Մարտակերտի Կայազորի զինվորական դատախազությունում, որպես քննիչ ստաժոր, ապա քննիչ, զինվորական դատախազության քննչական բաժնի, ՀԿԳ քննիչ, զինվորական հատուկ կարևորագույն գործերով քննիչ, զինվորական դատախազի տեղակալ, զինվորական դատախազի տեղակալ, զինվորական կենտրոնական դատախազության քրեական հետապնդման ոլորտում կայազորների զինվորական դատախազների գործունեությունը վերահսկող բաժնի պետ, զինվորական դատախազի տեղակալ, զինվորական կենտրոնական դատախազության պետ շահերի պաշտպանության բաժնի պետ և զինվորական դատախազի տեղակալ։ 2018 թվականի օգոստոսի 24-ից առ այսօր հանդիսանում է քնչական կոմիտեի նախագահի տեղակալ, զինվորական քնչական գլխավոր վարչության պետ, ամուսնացած է, ունի 3 երեխա։ Շնորհակալություն, հարցերի համար հերթագրում։ Հերթագրվել է մեկ պատգամավոր, պարոն Խաչատուրյան, Արման Եղոյան, համեցեք, պարոն Եղոյան։ Կներեք, չնկատեցի։ Պարոն Եղոյանի խոսափողը միացրեք։ Շնորհակալություն, պարոն Խաչատուրյան, ո՞րն է պատճառը, որ նախորդ թեկնածուն Լիլիթ Գրիգորյանը ներկայացի դահլիճում։ Ինքը պատճառների մասին չի հայտնել, բայց ասես, որ չի գալու։ Ինձ թվաց, թե արգարժան փոխոսնակը տեղեկացվել էր, բայց դրա համար ես չասեցի նախապես։ Արձագան, համեցեք, պարոն Եղոյան։ Լավ, շնորհակալություն, բայց ամեն դեպքում կարծում եմ, որ սա անընդունելի երևույթ է ընդհանրապես, եթե Բարձրագույն դատական խորհուրդը ներկայացրել է որևէ մեկի թեկնածությունը և մենք այն քննարկում ենք, մենք եկել ենք այստեղ նրա թեկնածությունը, որևէ մեկի թեկնածությունը, որևէ պաշտոնում քննարկելու համար, իրենք պարտավոր են ներկա լինել, եթե իհարկե շատ հարգելի պատճառ չկա, իսկ եթե այդպիսիք լինեին, կարծում եմ դուք կիմանայիք և մեզ էլ կասեիք։ Շնորհակալ։ Ես, պարոն Եղոյան, ճշտեմ և ձեզ անձամբ կտեղեկացնեմ։ Շնորհակալություն։